օրենքների նախագծերի փաթեթի ընդունումը, այս հարցով հիմնական զեկուցողը հանդիսանում արդարադատության նախարարի տեղակալ դիկին Արմեն Հարությունյանը, հարակի զեկուցում հանդես գա ազգային ժողովի պատգամավոր դիկին Արփին Դավոյանը։ Հիմնական զեկուցում ներկայացնելու համար խոսքը դիկին Հարության փոխանցում ձեզ, տեղեկացնում ազգային ժողովի անդամներին, որ այս հարցը արդեն իսկ այս օրենքների նախագծերի փաթեթը առաջին ընթերցումը արդեն իսկ ընդունվել է ազգային ժողովի կողմից եւ առաջարկում հիմնական զեկուցողին ներկայացնել այն փոփոխությունները, որոնք տեղի են ունեցել առաջին իսկ երկրորդ ընթերցման ժամանակահատվածում։ Խնդրեմ դիկին Հարությունյան։ Շնորհակալ եմ շատ, պարոն Վարդանյան, հարգելի պարոն Վարդանյան, հարգելի գործընկերներ, ուզում եմ ներկայացնել ձեզ արդեն իսկ փոփոխված տարբերակը առաջինից երկրորդ ընթերցումների հատվածում։ Մենք մեծ փաթեթ էինք նախապատրաստել, որը որ ընթացքում լրամշակվել է Տիկին Դավոյանի առաջարկների հիման վրա, եւ այժմ ավելի մեծ փաթեթ ունենք, քան ներկայացվել էր կառավարության կողմից։ Փորձեմ հակիրճ անդրադառնալ բոլոր այն փոփոխություններին, որոնք որ հիմա նախաձեռնում ենք, բոլոր նախատի շատ կարևոր են, բայց ես միայն կարևորագույնների վրա անդրադառնամ ձեր թույլ տվությամբ։ Նախ փոփոխություններ են կանոն ոչ միայն Հայաստանի Հանրապետության դատական օրենսգիրք սահմանադրական օրենքում, այլ նաև քրեակատարողական օրենսգրքում, քաղաքացիական դատավարության օրենսգրքում, քրեական դատավարության օրենսգրքում եւ նաև հարակից մի շարք օրենքներում, որոնց անհրաժեշտությունը պայմանավորված է դատական պրակտիկայում եւ դատավարական գործընթացներում առաջ եկած խնդիրների լուծման համար։ Փաթեթի շրջանակներում համալիր լուծումներ են տրվել գործնականում առաջ եկած բազմաթիվ դատավարական այնպիսի խնդիրների, որոնք որ լուծման վաղուց երևի թե խնդիրներին, որոնք լուծման անհրաժեշտություն ունեին։ Ամենակարևորագույն հարցը, որ լուծում ենք այս պահի դրությամբ, փաթեթով ապահովվում է վերաքննիչ հակակոռուպցիոն դատարանի ստեղծումը, կոռուպցիոն հանցագործություններ քննող եւ քրեական եւ քաղաքացիական դատավորների կազմով, փոփոխությունները նոր դատավորների թիվ ավելացնելու անհրաժեշտություն չեն առաջացնում, որովհետև արդեն իսկ հակակոռուպցիոն գործեր քննող դատավորները շարունակելու են պաշտոնավարել։ Այս հարումով կարևոր եմ համարում ընդգծել, որ դատարանի ստեղծման ուղղված կարգավորումները անցումային դրույթներով ուժի մեջ են մտնելու 2024 թվականի հունվարի 1-ից, ինչը պայմանավորված է դատարանի ձևավորման ուղղված աշխատանքները պատշաճ ապահովելու հրամայականով։